Կրթության տեսչական մարմնում ամփոփել են նախորդ տարիների ուսումնասիրությունների արդյունքներն ու փաստում են աշակերտները մաթեմատիկա առարկան լավ չգիտեն։ Ցուցանիշները, ըստ ասած, բավականին մտահոգիչ են։ Խնդիրը նկատել են դեռ 2018 թվականից ամեն տարի գրավոր աշխատանքներով աշակերտների գիտելիքները ստուգել են ու գրեթե նույն արդյունքն արձանագրել։ Միջին գնահատական մեր տվյալներով 19 թվականին 4.4 է, 20 թվականին 4 է, թեկուզ եւ վերապահումներով։ Սա նշանակում է, որ այդ սովորողների մի զգալի մասը, շատ դեպքերում 40%-ը եւ ավելին, անցած նյութի նույնիսկ ոչ ավել քան միջին բարդության ուրեմն հանձնարարությունը չեն կարողանում նվազագույն դրական հաղթահարել։ Մաթեմատիկան բավականին բարդ առարկա է։ Անահիտ Խնձերցյանը մաթեմատիկայի դասավանդում 26 տարի։ Ասում է, ճշգրիտ այս գիտությունն աշակերտներին հասկանալի դարձնելու համար անհրաժեշտ է անհատական ու խմբակային աշխատանքներով դասերն անցկացնել։ Միջին օղակում դժվարություններ մենք շատ ունենք, ժամանակի առումով հասկանալու հետ կապված խնդիրներ ունենք, բայց փորձում ենք ամեն ինչ անել առարկան հնարավորինս ավելի հետաքրքիր, հասանելի աշակերտին հասանելի դարձնել։ 2021 թվականը տեսչական մարմինը հրճակել է անցումային վերականգնողական։ Նախ կփորձեն հասկանալ 2020 թվականը կարճաժամկետ կտրվածքով ինչ վնասներ է հասցրել կրթության համակարգին։ Բացի այդ, առավելապես ուշադրության կենտրոնում են պահելու մաթեմատիկա առարկան, հասկանալու համար, թե 6-րդ, 9-րդ և 11-րդ դասարանի աշակերտները ինչ գիտելիքներով են փոխադրվել հաջորդ դասարան, կլինեն գրավոր աշխատանքներ։ Տեսչական մարմինը գրավոր աշխատանք տալիս է բացառապես նախորդ տարի անցած նյութից և չափորոշչային պահանջի ոչ ավել քան միջին բարդությունից։ Կփորձեն բացահայտել խնդիրներ ու առաջարկությունները կներկայացնեն գործընկերներին։ Այս տարի կուսումնասիրեն նաև, թե ուսումնական հաստատությունները որքանով են աղետների նկատմամբ դիմակայուն։ Արդյոք ուսումնական հաստատությունները գոնե այսպես նվազագույն պլան ունեն, թե Աստված մի արասը համապատասխան իրավիճակից հետո ինչ գործողություններ են անելու, որ օր առաջ կրթական գործընթացը վերականգնվի։ Ալեքսանդր Շագաֆյանն ասում է, իրենց կիրառած գործիքակազմով փորձելու են կրթությունը որակյալ դարձնել։ Կոորդինատորը ամենաշատը Քրիստինե Ոսկանյան, Վաչագան Պետրոսյան, Լուրեր։